Ոստիկանության 2016 թվականի մարտական և ֆիզիկական պատրաստակամության օրացուցային պլանի համաձայն օգոստոսի 14-ից 16-ն անցկացվեց ծառայողական եռամարտի առաջնությունը։ Մասնակցում էին ոստիկանության 21 հավաքական թիմեր։ Ծառայողական եռամարտը ներառում է հրաձգություն, նռնակի նետման և 100 մետր վազքի վարժաձևերը։ Ընդհանուր հաշվարկով առաջնության լավագույններն էին՝ երրորդ տեղը գրաված Արտաշես Նիկողոսյանը, երկրորդը Արսեն Խուդաբախշյանը և առաջինը Արշակ Գաբոյանը։ Թիմային հաշվարկով երրորդ տեղը գրավեց ոստիկանության կրթահամալիրի, երկրորդը ոստիկանության զորքերի հավաքական թիմերը։ Պատվավոր առաջին տեղը գրավեց ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության հավաքական թիմը։ Ոստիկանության մարտական և ֆիզիկական պատրաստականության բաժնի պետ Գառնիկ Հայրապետյանը հաղթողներին հանձնեց դիպլոմներ և պարգևատրեց մեդալներով ու դրամական պարգևներով։